Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ն շարունակում է աշխատանքը այս պահին ուղիղ եթերում մենք զրուցելու ենք Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր տնտեսագետ Գևորգ Պապոյանի հետ բարև ձեզ։ Պարոն Պապոյան, այսպիսի հրապարակային խոսակցություն է ծավալվել Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արտյոմ Հովհաննիսյանի եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակի միջև պարոն Հովհաննիսյանը նշել էր, որ վերջին 2-3 տարվա ընթացքում ավելի շատ նորարարական տեխնոլոգիական ժամանակակից զենք է մտել բանակ, քան վերջին մոտ 10 տարվա ընթացքում եւ Սերժ Սարգսյանի գրասենյակից պատասխանեցին, որ կամ նա չի տիրապետում թվերին, կամ էլ միտումնավոր խեղաթյուրում է իրականությունը։ Ամենևին չմտնելով այդ բանավեճի դաշտ, ասացեք խնդրեմ, վերջին տարիներին Հայաստանի ինչի հաշվին է էականորեն մեծացրել այդ զենքի քանակը։ Նախ ընդունենք որպես փաստ պարոն Հովհաննիսյանի գրվածը, որովհետև այդ երկխոսությունը նաև շարունակություն ունեցավ եւ պարոն Հովհաննիսյանը նաև փաստերով ներկայացրեց։ Իսկ ինչի հաշվին է եղել, այն ինչ ընդհանրապես մենակ դա չէ։ Ինչու մենակ բանակում մենք չենք տեսնում, օրինակ առողջապահության հատկացումների էական ավելացումը, կրթության ոլորտի հատկացումների էական ավելացումը, սոցիալական ոլորտի էական ավելացումը, ճանապարհաշինության ոլորտի։ Ես պարզապես կարող եմ ուղղակի թվեր նշեմ, 2018 թվականի պետական բյուջեում մոտ 400 միլիարդ դրամ էր սոցիալական ոլորտի հատկացումները, 2019 թվականին դրանք աճեցին մինչև 488 միլիարդ դրամ։ Տեսեք ինչպիսի հսկայական աճ, որի շնորհիվ նաև հնարավոր եղավ 10%-ով թոշակները ավելացնել, դրան գումարած նաև թոշակառուների քանակները ավելացել եւ այսպես շարունակ։ Այս ամեն ինչը Հայաստանում հնարավոր է եղել ժողովրդավարության, թավշյա ոչ բռնի հեղափոխության, կոռուպցիայի արմատական վերացման, կոռուպցիոն համակարգերի տարածակ վերացման, իհարկե եւ դրան զուգահեռ բարձր տնտեսական աճի, որը այս ամեն ինչի հետևանք էր։ 2020 թվականը կարծես թե մեր տարին չէր, կորոնավիրուսով պայմանավորված այդ տնտեսական ճգնաժամը, հիմա այլ պատերազմը, ինչ գնահատականներ կան, ինչպես կարող են, ինչպիսին է լինելու այս տնտեսական տարին։ Տնտեսական տարին իհարկե տնտեսական առումով հաջող որևէ կերպ չեն կարող համարել, ընդ որում ոչ միայն Հայաստանի համար, այլև ամբողջ աշխարհի համար եւ որպես օրինակ նշեմ, որ աշխարհի շատ երկրներում, այդ թվում զարգացած երկրներում շատ ավելի բարձր տնտեսական անկում է լինելու, քան Հայաստանում, ընդ որում Հայաստանում հաշվի առած նաեւ պատերազմական իրավիճակը, եթե մինչեւ պատերազմը կորոնավիրուսով պայմանավորված Հայաստանում մոտավորապես գնահատվում էր տարբեր գնահատականներով մինչև 6% տնտեսական անկում, հիմա մինչև 6-8%, որոշ գնահատականներով միգուցե մինչև 7% տնտեսական անկման մասին է խոսքը, բայց սա, այսպես ասեմ, այդպես էլ պետք է լիներ, որովհետև հաշվի առնելով կորոնավիրուսի հետևանքները, սահմանների փակ լինելը, ծառայությունների ոլորտում հսկայական անկումը, արտահանման շուկաներում որոշակի խնդիրները կապված դրսում պահանջարկի նվազման հետ կապված, իհարկե դրան նաև գումարենք պատերազմը, պատերազմական իրավիճակը։ Հետաքրքիր է ինչպես արձագանքեց տնտեսությունը պատերազմին, միգուցե եւ այս պատերազմը լինի երկարատև, պարոն Պապոյան, հնարավոր է տնտեսական քաղաքականության վերանայում տեղի ունեցա, ինչ որ տնտեսությունը տրանսֆորմացվի ավելի պատերազմական դրությանը։ Ես առաջին բանը, որ կարող եմ ասել, մեր տնտեսությունը բավականին, այսպես ասած, հեշտ է հարմարվել պատերազմական իրավիճակին։ Եկեք անկեղծ լինենք, շատ ոլորտներում, այսպես ասած, այդպիսի շատ լուրջ փոփոխություններ ըստ էության տեղի չեն ունեցել։ Միգուցե երկար պատերազմը այդպիսի լուրջ տրանսֆորմացիաների բերի, բայց սա ինչու հետ է կապված։ Սա լավ օրից չի, որ այդպես է եղել։ Օրինակ սովորաբար ինչ է տեղի ունենում պատերազմների ժամանակ։ Սահմաններ են փակվում։ Մեր սահմանները մինչև պատերազմն էր փակ։ Ինչ է տեղի ունենում պատերազմների ժամանակ։ Զբոսաշրջիկները երկրից գնում են։ Մեր երկրում զբոսաշրջիկներ չկային մինչև պատերազմը, որովհետև կորոնավիրուսով պայմանավորված զբոսաշրջիկությունը այսպիսության խնդիրների առաջ էր կանգնել։ Տեղի է ունենում որոշակի խնդիրներ կապված արտահանման հետ, ճանապարհների բարդություններ եւ այլն, բայց այդ խնդիրները այսպես թե այնպես մեր երկրում կային, հա, օրինակ, այսպես ասած,
transit time կոչված հասկացություն գոյություն ունի եւ դա ցույց է տալիս որոշակիորեն, այսինքն A կետից B կետ ինչքան ժամանակում է որոշակի բեռնատարը նավ ընդհանրապես բեռը հասնում ինչ որ միտեղ։ Ամբողջ աշխարհում, իսկ Եվրոպայում այդ ժամանակը 1-ից մինչև 3 օր նայած հեռավորությամբ։ Մեր երկրում այսպես թե այնպես Եվրոպայից այդ ապրանքները գալիս էին օրինակ 15-16 օրում, հիմա գալիս են օրինակ 17-18 օրում։ Այսինքն այս մասով արդեն իսկ մենք մի շարք մակրո գործոններով պայմանավորված մեր երկիրը մի շարք այնպիսի խնդիրների մեջ է եղել նախորդ տասնամյակներում, որ այդ կարելի ասել մենք պատերազմի մեջ ենք եղել կամ կիսապատերազմական վիճակում ենք եղել եւ պատերազմը այդպիսի, կիսապատերազմական, պատերազմը սխալ ձևակերպում է, բայց կիսապատերազմական իրավիճակում մենք եղել եւ ըստ էության մեր գործարարները դրան արդեն իսկ սովոր էին, դրան հարմարվել էին, իրենք գիտեն ֆորս մաժորում աշխատել ինչ է նշանակում եւ շատ արագ հարմարվեցին, կներեք, միտքս ուղղակի ավարտեմ, դրա հետ կապված ես կարծում եմ, որ իհարկե խնդիրներ կային, բայց ցանկացած այլ պետություն շատ ավելի ուժեղ խնդիրների մեջ կհայտնվեր, քան մենք ենք հայտնվել, եւ սա պայմանավորված է այն դիմադրողականությամբ, որ մեր պետությունը, մեր ժողովուրդը, մեր բիզնեսը այս տասնամյակների ընթացքում ձեռք է բերել։ Այս պատերազմին բնականաբար բոլոր պատերազմներին հատուկ է նաեւ մարդուժի, տեղաշարժը, զբաղվածության, այսպես փոփոխությունը, եթե նախկինում ես իմ խանութում աշխատում էի եւ պահում էի 5 աշխատող, հիմա ես գնացել եմ առաջնագից, իմ աշխատողներից եւս 2-ը գնացել են եւ իմ բիզնեսը որոշ չափով տուժում է եւ միգուցե հարկ չի վճարում, այսպիսի հետևանքները գնահատված են, ինչպիսի ծավալների մասին կարող է խոսք գնալ։ Իհարկե գնահատված են եւ պետական բյուջեում, երբ որ մենք փոփոխություն արեցինք, նշեցինք, որ կոնկրետ քանակի խոսքը հարյուրավոր միլիարդ դրամների մասին էր խոսքը, այդ պակաս է լինելու պետական բյուջեի մուտքերը, բայց ըստ էության մենք շատ ավելի հորետեսական գնահատական էինք տվել, քան մեր բիզնեսն արձագանքեց։ Ինչ տեղի ունեցավ, ես կարծում եմ իրականում հետևյալն է տեղի ունեցել բազմաթիվ բիզնեսներում, մարդիկ, այսինքն գնահատականն էլ է պետության ճիշտ եղել, ուղղակի բիզնեսներում այսպիսի խնդիր է եղել, նախկինում մարդիկ ունեցել են ստվեր։ Եվ ասենք օրինակ հանձնարարել են իրենց աշխատողին ՀԴՄ կտրոն չխփել, ինչ որ քանակի։ Այս օրերին այդ հանձնարարականը չի եղել, ընդհակառակ ասել են խփեք ՀԴՄ կտրոնը։ Եվ մարդիկ ըստ էության ստացվել է այնպես, որ շատ դեպքերում իրականում իրենք շատ մեծ առևտրի ծավալի օրինակ կամ ծառայության ծավալի անկում են ունեցել, բայց փաստացի այդքան անկումը չի երևում, որովհետև շրջանառությունը սկսել են ամբողջապես ցույց տալ։ Այսինքն պատերազմը վարկագիծը փոխել է։ Այո, ակնհայտորեն փոխել է, եւ սա բերել է նրան, որ մեր գնահատածից 40 միլիարդ դրամ ավելի շատ այս տարի հարկ է հավաքվելու։ Այսինքն ես կարծում եմ, որ հաշվի առնելով կորոնավիրուսը, հաշվի առնելով այո, եւ սա ես համոզված եմ ոչ թե նրանից է, որ սխալ գնահատում է տեղի ունեցել կամ տնտեսությունը այդպես ավելի լավ վիճակում է այդ 40 միլիարդի չափով, ես վստահ եմ, որ դա նրանից է, որ վարկագիծ է փոխվել եւ մարդիկ պատրաստ են անգամ եթե պիտի շատ փոքր շահույթ լիներ, անգամ այդ փոքր շահույթից հրաժարվեն, բայց պետությանը հարկեր էս պահին վճարեն, որովհետեւ բոլորն էլ հիմա հասկանում են, թե ինչքան կարևոր է այսօր այդ գումարները, որոնցով մենք գնում ենք զենք, զինամթերք, պարենամթերք, հագուստ եւ այլն, եւ այդ ամեն ինչը գնում է դեպի մեր հայրենիքի սահմանների պաշտպանությանը։ Մյուս կողմից ես ուզում եմ սրա շարունակությունն էլ ես ներկայացնեմ, որ ես կարծում եմ, որ նաեւ ընդհանրապես մեր ամբողջ հասարակությունը պետք է այս իրավիճակին adekvat արձագանքի։ Ինչ է նշանակում դա։ Եթե մենք այսպես ասած կծկվենք եւ սկսենք շատ ծախսեր այս իրավիճակում չանել, դա ոչ միայն խնդիր է առաջացնելու բիզնեսի համար, ով հարկ չի վճարելու, նաեւ պետության համար, որովհետեւ պետությունը այդ շրջանառությունից է, չէ՞, այդ իր հարկերը գոյացնում, հետո գնում զենք, զինամթերք, հագուստ եւ այլն եւ այլն։ Հետեւաբար ես մեր քաղաքացիներին կոչ կանեմ այս օրերին հատկապես իրենք եթե պլանավորել էին օրինակ բնակարանը վերանորոգել, անպայման վերանորոգեք, պլանավորել էիք կոստյում գնել, անպայման գնեք, մեքենա եք պլանավորել գնեք, որովհետև այս օրերին հատկապես շատ կարևոր է, որպեսզի թիկունքը ամուր լինի, իսկ թիկունքի ամրությունը դա առաջին հերթին ես կարծում եմ տնտեսության ամրությունն է եւ դուք նշեցիք պատերազմը եթե երկար տևի ինչ կլինի, եթե մենք թիկունքում փորձենք ապրել եւ ապրենք
Սովորականին նման, չեմ ասում սովորականի նման, սովորական, այդպես չի կարող լինել։ Փորձենք գոնե սովորականին նման ապրել, ապա եւ երկարատև եւ կարճատև ցանկացած պատերազմ մեզ չի կարող ըստ էության վախեցնել։ Փոխվարչապետ Գրիգորյանը ասաց, որ ռազմական դրությունը ազդել է բյուջետային մուտքերի վրա, ազգային ժողովում էր եւ պիտի մտածել պարտքի շեմի մասին, պետական պարտքի շեմի ինչ փոփոխություն կարող է տեղի ունենալ։ Ըստ էության դա ավելի շատ իհարկե հետազոտական մակարդակում գտնվում է ֆինանսների նախարարության տիրույթում, իրենք ավելի մեծ ռեսուրսներ ունեն, ազգային ժողովը այդպիսի ռեսուրսներ չունի կապված եւ մարդկային եւ գիտական կապիտալի հետ եւ աշխատանքային ռեսուրսների հետ։ Խոսք է գնում նոր պարտքի մասին, արդյոք տնտեսությունը ունակ կլինի սպասարկել։ Ունակ կլինի, ես կարծում եմ, եւ 2021 թվականի պետական բյուջեում այդ թիվը նշված է, մոտ 300 միլիարդ դրամի մասին է խոսքը, կարծեմ 294 միլիարդ դրամ գումարի մասին է խոսքը, որի մեծ մասը մենք պլանավորում ենք ներքին պարտքի միջոցով անել եւ կարծեմ 84-85 միլիարդ դրամը նոր միայն արտաքին պարտ։ Ինչով է սա կարևոր եւ սրա առավելությունը որն է։ Նախ առաջինը մենք երբ որ ներքին պարտք ենք ներգրավում, այդ պարտքը լինում է դրամային տեսքով, հետեւաբար մենք որոշակի արտարժութային ռիսկերից պետությունը գլոբալ առումով կախվածություն չի ունենում երկարաժամկետ կտրվածքով։ Երկրորդը այն է, որ այդ տոկոսադրույքները, օրինակ այս տարի մեր պետական բյուջեի 10.4%-ը մենք վճարում ենք վարկի սպասարկում, այսինքն մայր գումար եւ տոկոսադրույք եւ դրա մեծ մասը մենք ուղարկում ենք դուրս։ Ինչ որ ֆինանսական կազմակերպություններ, բանկեր եւ այլն եւ պետություններ եւ այլն։ Այդ գումարները այլ դեպքում, եթե ներքին պարտ ներգրաված լինեին նախկինում կամ դրա մեծ մասը գոնե, մենք ուղղեինք կտայինք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պետբյուջեից եւ իրենք բնականաբար ինչ պետք է անեին, նորից տնտեսության մեջ էին դրանք։ Հիմա ինչ ներքին ռեսուրսներ են դիտարկվում պարտքի։ Ոչ միայն ներքին ռեսուրսներ են դիտարկվում, այլ նաեւ թողարկումը վերջին ցույց տվեց, որ այդպիսի դրա հնարավորությունը կա։ Մասնավորապես պարտատոմսեր էին թողարկվել եւ նախնական գնահատվել էր, որ ինչ որ քանակի ուրեմն հնարավորություն կա սպառվելու, փաստացի դրանից 2.5 անգամ ավելի շատի պահանջարկ էր տեղի ունեցել, ընդ որում այդ գումարը այդ քաղաքացիները կստանան տասնամյակներ հետո։ Սա ինչ է նշանակում վարկագծային մակարդակով, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վստահում է Հայաստանի Հանրապետությանը եւ ինքը օրինակ 10 կամ 20 տարի հետո գիտի, որ կստանա իր գումարած տոկոսները, երկրորդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին վստահում է Հայաստանի Հանրապետության դրամին եւ գիտի, որ այդ տոկոսներով, որ ինքը կստանա, դա ավելի մեծ գումար է լինելու, քան ուրեմն որևէ, այսինքն արժեզրկում չի լինելու եւ այսպես շարունակ։ Եվ սա շատ կարեւոր է, որ ոչ միայն տեսական մակարդակում մենք հասկանում ենք, որ այդ վստահությունը պետք է լինի եւ իրականում չվստահելու պայմաններ չկան, այսպես ասենք, այլ նաեւ այդ մեր քաղաքացիները, որոնք ունեն ազատ դրամական միջոցներ, նրանք վստահում են Հայաստանի Հանրապետությանը, նրա կառավարությանը եւ նրա ազգային արժույթին։ Սա վարկագծային առումով էլ է շատ կարեւոր եւ այս առումով նորից գալիս եմ այն ձեր հարցին, թե ինչքան կարող ենք պատերազմել, այսպիսի հարցերն են տալիս պատասխան, թե դու ինչքան կարող ես պատերազմել։ Այնուամենայնիվ հետաքրքիր տվյալ էր, որ ՀԴՄ կտրոններ այս փուլում ճիշտ հասկացա, որ ավելի շատ են, հա, տպվում։ Ես բացարձակ թվով չգիտեմ, ենթադրում եմ, որ մի փոքր իհարկե պակասած կլինեն, բայց գնահատվածից ավել է տպվել, այսինքն եթե գնահատել էինք օրինակ հստակ թվերը չեմ հիշում, ուղղակի չեմ ուզում, հա 5 ՀԴՄ կտրոն 7-ը պիտի դառնար 5, 7-ը դարձել է օրինակ 6, այսինքն ավելի քիչ քանակով է պակասել, քան ենթադրվում էր, որ կարող է պակասել։ Տնտեսության մեկ այլ գործոնից խոսենք, պատերազմը բերեց մի որոշման Հայաստանի կառավարության, որ թուրքական ապրանքները փաստորեն արգելվելու են հաջորդ տարվա հունվարից, սա ինչ ռիսկեր է պարունակում, օրինակ շատ հագուստ են, հա, թուրքական բերում Հայաստան, դեֆիցիտ ապրանքների կարող է լինել, կարող է գնաճ լինել, արդյոք
այլ աղբյուրներ ունեն մեր առևտրականները տոնավաճառների եւ այլ, որպեսզի թուրքական աղբյուրը լրացնեն այլ աղբյուրի ինչ անում իշխանությունը օգնելու այդ մարդկանց։ Տնտեսական ռիսկեր եւ խնդիրներ ակնհայտորեն կլինեն, բայց դրանք ոչ թե կլինեն ձեր մատնանշած տարբերակները, օրինակ ապրանքի դեֆիցիտ կամ գնաճ, ես կարծում եմ ոչ դեֆիցիտ, ոչ գնաճ ապրանքի չի լինի։ Ուրիշ խնդիր կա։ Կան գործարարներ, որոնք երկար տարիներ աշխատել են Թուրքիայի հետ եւ ըստ էության սովորել են այդ աշխատելավոճին, օրինակ 30-35 տարեկանից աշխատել է, հիմա 60-65 տարեկան մարդ է եւ կարող է այնպես լինել, որ ինքը նոր շուկայում չհարմարվի, չկարողանա այնտեղ տեղավորվել եւ այսպես ասենք, այնպես չի որ շուկան նույն քանակի ապրանքներ ունենալու է, բայց այնպես չի որ այն մարդիկ, որոնք Թուրքիայի հետ են, կարող են իրենք հենց լրացնել։ Ռիսկերից մեկն է նաև, որ նրանք, որոնք որ օրինակ չինական շուկայի հետ էին աշխատում, ԵԱՏՄ շուկայի հետ են աշխատում, իրենք շատ ավելի արագ կարողանան այդ բացը լրացնել եւ ըստ էության կարող է տեղի ունենալ որոշ անձանց դեպքում իհարկե խնդիրներ աշխատատեղերի նվազում։ Սա առաջին խնդիրն է, որը հատկապես փոքր բիզնեսի դեպքում եմ տեսնում, բայց այստեղ է պետք է իրանց պետությունը, ես այս հարցը բարձրացրել եմ էկոնոմիկայի նախարարի մոտ եւ էկոնոմիկայի նախարարությունը պատրաստ է այս պահին ունեցած բոլոր ռեսուրսներով, հասկանալի է որ ֆինանսական ռեսուրսներն այս պահին չեն կարող այդ ուղղությամբ ծախսել, բայց վարչարարություն, օրենսդրության հետ կապված խորհրդատվություն, հետազոտություններ, շուկաների հետ կապված օգնություն ամեն ինչով պատրաստ են օգնել, որպեսզի իրենք արագ, օրինակ թուրքականից տեղափոխվեն, չգիտեմ, չինական, հարավարևելասիական կամ ԵԱՏՄ շուկաներ։ Բացի ներեցեք քաղաքական բաղադրիչից, էլ ինչ է շահում Հայաստանը այս ոլորտում։ Հիմա կասեմ, երկրորդ խնդիրն էլ ցույց տամ, հետո կասեմ ինչ է շահելու։ Իհարկե, հիմա ես կգամ, ես դուք ասացիք խնդիրների մասին, ես խնդիրների մասը ցույց տամ։ Միջին բիզնեսում կլինեն էլի խնդիրներ, հատկապես այն բիզնեսմենները, որոնք որ խոշոր ներդրումներ են արել, ասենք մեծ խանութներ են բացել, հագուստի, տեխնիկայի եւ այլնի, դրա համար բանկային ուրեմն կրեդիտներ, հա, ինչ որ երաշխիքների համար վճարներ են կատարել, վարձակալության համար մեծ ծախսեր են կատարել, այդ խանութները կառուցելու համար մեծ վճարներ են կատարել, վարկեր են վերցրել։ Այս մարդիկ էլ որոշակի խնդիրներ ակնհայտորեն ունենան, այստեղ պետք է մենք այս մարդկանց օգնենք եւ սա պետության կարևոր, այսինքն ուշադրության կենտրոնում է։ Ես սա ուզում եմ ձեզ նշել, որ մենք գիտակցում ենք դա։ Ես խնդիրներից չեմ խուսափում որպես իշխանության падգամավոր, ես ասում եմ, որ կլինեն որոշակի խնդիրներ եւ միևնույն ժամանակ ասում ենք, որ պատրաստ ենք եղած ռեսուրսներով մաքսիմալ կանգնենք այս մարդկանց կողքին։ Ով խնդիր ունեցավ, ձեզ կարող է դիմել։ Իհարկե, եւ նշեմ, որ ես խոսել եմ նաեւ մի շարք գործարարների հետ եւ նրանցից ոմանք ինձ այսպիսի բան են ասել եւ սա ես ապշած եմ այդ հայրենասիրական վարքագծից։ Նրանք ասել են, այո, ես ֆինանսական լուրջ կորուստներ եմ կրելու, բայց ես ինքս էլ, եթե անգամ այս որոշումը չլիներ, պիտի վաղ թե ուշ հրաժարվեի, որովհետեւ իմ համար դա արդեն ամոթ էր։ Այսպիսի մենք գործարարներ ունենք, այսպիսի հայրենասեր մարդիկ ունենք մեր կողքը, որոնք որ ես ուզում եմ ասեմ, որ իրենք ընդունում են այս խնդիրները, բայց իրենք հասկանում են, որ սա ինչ որտեղ նաև արժանապատվության քայլեր, քաղաքական քայլեր եւ սա մենք պետք է մի օր անենք։ Հիմա օգուտների մասին։ Ակնհայտորեն երկարաժամկետ կտրվածքում մենք ունենալու ենք օգուտներ եւ ես հույս ունեմ, որ այդ իմ նշած այդ միջին բիզնեսի ներկայացուցիչները կամ քիչ թե շատ խոշոր բիզնեսի ներկայացուցիչները ոչ միայն կարողանան արագ օրինակ որևէ այլ, չգիտեմ, իսպանական, ամերիկյան կամ ռուսական բրենդ բերել եւ այդ խանութում բացել եւ ըստ էության վերապրոֆիլավորվել արագ, այլ նաեւ նրանք բավականին գիտելիքներ են կուտակել այս տասնյակ տարիների ընթացքում, նաեւ իհարկե ինչու՞ չէ գումարել ենթադրաբար պետք է ունենան եւ ես նրանց կոչ կանեմ եւ հույս ունեմ, որ մենք կարողանանք ժամանակի ընթացքում այդ թուրքական ապրանքները փոխարինել տեղական արտադրությամբ եւ այստեղ ես կարծում եմ ամեն մի բիզնեսմեն, ով որ որոշի, որ պետքա սարքավորում ներմուծի, տեխնոլոգիա ներմուծի, հումք ներմուծի ու արտադրություն Հայաստանում կազմակերպի, մենք պիտի ամեն հնարավոր գործիքներով, հարկային արտոնություններից կլինեն օրենսդրական նախաձեռնություններ։ Ես կարծում եմ, որ եթե անգամ չլինել էր, մենք առանձին կդիտարկենք եւ կառավարության որոշմամբ կարող ենք այդպիսի իրավունք ունի կառավարությունը տա արտոնություններ
եւ որպեսզի այս մարդկանց մենք օգնենք, այս դեպքում ոչ թե նրանք որպեսզի այսպես ասած տնտեսական խնդիրների առաջ կան, Հայաստանի տնտեսությունը զարգացնեն, որովհետեւ ես տեսնում եմ Հայաստանի տնտեսության զարգացումը մի շարք ոլորտներում Հայաստանում արտադրական հզորությունների ուժեղացման միջոցով։ Հնարավոր չի այն տեսքով ինչը որ խորհրդային միությունում ա եղել վերականգնել, որովհետեւ դա ուրիշ է, դա խորհրդային միություն է եւ Հայաստանը խորհրդային միության մասն է եւ սպասարկում է շատ հաճախ այդ մեծ արդյունաբերությանը։ Մենք բայց մի շարք ոլորտներում այո մենք կարող ենք եւ այդ դրանցից մեկը եթե օրինակ կարճաժամկետ ես չեմ տեսնում 5 կամ 10 տարում ենթադրենք հեռուստացույցի արտադրության կամ կենսաղային տեխնիկայի արտադրության հնարավորությունը կամ մի ավելի քիչ եմ տեսնում այդ հնարավորությունը, ես հաստատ վստահ եմ, որ մենք զանգվածային կերպով կարող ենք կոստյում, ջինսե տաբատներ կամ վերնաշապիկ արտադրել եւ ոչ միայն ներքին շուկան հեղեղել այդ ապրանքներով, այլ նաեւ ՀԱՏՄ շուկան։ Դա կախված է նաև ինչքանով իշխանությունը կօգնի գործարարներին, պարոն Պապոյան, վերադառնալով Ես կարծում եմ դրա քաղաքական կամքը կա եւ ցանկացած ազդակ որ գա գործարարներից իշխանությունը միանշանակ կօգնի հնարավոր բոլոր միջոցներով։ Պարոն Պապոյան, պատերազմի թեմային գալով, պատերազմը մի երևույթ է, որը հսկայական նաև ֆինանսական ծանրաբեռնվածություն է բերում պետության վրա, նկատի ունեմ օրինակ կարիք է լինում զինտեխնիկայի նոր համալրումների, գնումների եւ այլն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տարեսկիզբին հայտարարել էր, որ առաջիկա տարիներին բանակի սպառազինության արդիականացման համար նախատեսված 2.5 միլիարդ դոլարից 1.5 միլիարդը պետք է ապահովի կոռուպցիայի դեմ պայքարի շնորհիվ յուրացվածը վերադարձնելու խնդրի համատեքստում այս օրակարգը դեռ առկա է եւ ովքեր են փողի աղբյուրները։ Ես տեսեք, իրականում երբ որ մենք ձեր առաջին հարցը երբ որ դուք տվեցիք, թե այ ինչի հաշվին օրինակ այսքան ճանապարհ վերանորոգվեց, ինչի հաշվին բանակը այդպես արդիականացվեց, Արծրուն Հովհաննիսյանը խոսում էր եռապատկման, քառապատկման, հնգապատկման, հա, սա ընդ որում 2 տարում 6-7 տարվա արդյունքների մասին էր խոսքը գնում։ Ես կարծում եմ, որ հենց դրա մեջ է ձեր նշած հարցի պատասխանը, որովհետև տեսեք պետական բյուջեն ինչքան մեծացավ 2019 թվականին, եւ մեր պատմական ամենամեծ բյուջեն էր ծախսային 4 միլիարդ, այսինքն 2020-ի բյուջեն, եւ 21-ին էլ ըստ էության համարյա այդքան է, ճիշտ է եկամուտները էականորեն նվազելու են, բայց ծախսային մասը շատ քիչ է պակասելու, ընդամենը մի քանի տասնյակ միլիոն դոլարի մասին է խոսքը այդ պակասուրդը Եվ ձեր հարցի պատասխանը դա է, որովհետև դա այդ կոռուպցիոն համակարգի դեմ պայքարը ինքը բազմա բովանդակ է, այսինքն միայն այն չէ, որ ինչ-որ մեկ ինչ-որ գումար է փոխանցում, նաև այն, որ դու ինչ-որ օղակ ես փակում, որը նախկինում ենթադրենք ապահովում էր կոռուպցիոն եկամուտներ ինչ-որ շրջանակների համար, եւ այդ այսպես ասած այդ արվակի դիմաց երբ որ դու փակվում ես, այդ ջուրը արդեն հոսում է պետական բյուջե, այդ եկամուտները հոսում են դեպի պետական բյուջե։ Դա նույնպես կարևոր ուղղություններից մեկ է, մնացած մասերով ես կարծում եմ ավելի շատ իրավական խնդիր է եւ ես հույս ունեմ, որ այս ապօրինի գույքի բռնագանձման ուրեմն օրենքը, որը պիտի հիմա արդեն ըստ էության գործի մեջ լիներ, բայց պատերազմը մեզ խանգարեց, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ Օրինակ դուք ինչ աղբյուրներ եք օրենսդրական ճանապարհով Պարոն Պապյան, ապօրինի ծագման բռնագանձման, այդ օրենքի կիրառությունը արդեն գործի մեջ, այսինքն դատախազությունում այդ ստորաբաժանումը գործում է, ինչ աղբյուրներ կան, կոնկրետ դուք ինչ աղբյուրներ եք տեսնում, որ կարող է պետական բյուջեն բանակը համալրել գումար։ Ես տնտեսագետ եմ եւ իմ տեսած աղբյուրները օրինակ իրավապահ մարմինների աղբյուրների հետ բացարձակապես կարող են չհամընկնել։ Իրավապահները կարող են տեսնել, այո, կարող են տեսնել եւ պետք է տեսնեն այս կամ այն ապօրինի հարստացած փորձեն ապացուցել կամ դրա ապօրինի լինելը, եւ համապատասխան գործիքակազմով դրա կիրառել։ Ես տեսնում եմ օրինակ
արտադրության զարգացման մեջ, ծառայությունների ոլորտի զարգացման մեջ, գիտության մեջ մեծ ներդրումներ կատարելու, մարդկային կապիտալի մեջ, այստեղ ամեն մի մասնագիտություն պետք է եւ ամեն մի մասնագիտությամբ զբաղված մարդ պետք է իմ կարծիքով իր գործով զբաղվի։ Ես չեմ փորձի մտնել իրավաբանների տիրույթ, դա իրենց տիրույթն է, ինչ կլինի, ես ուրախ կլինեմ, եթե նրանք ապօրինի գույք, ապօրինի ձեռքբերումներ լինելու դեպքում դրանք հայտնաբերեն եւ վերադարձնեն պետական բյուջե բանակին, բայց ես կարծում եմ ինքնական կարծես չի գալիս իմ աշխատանքը որպես այդպեսին ոչ թե այդ ուղղությամբ, այլ ինչպես անենք, որ Հայաստանում գտնվող կապիտալը աշխատի, ներդրվի տնտեսության մեջ, Հայաստանից դուրս բերված կապիտալը էլի ինչ որ եղանակով գա եւ ներդրվի տնտեսության մեջ, ինչպես անենք, որ համահայկական կապիտալը գա Հայաստան, որը $100 միլիարդ ավել է տարբեր գնահատականներով, թեկուզ դրա մի փոքր մասը, ինչպես անենք, որ այլ երկրներից ներկայացուցիչներ գան Հայաստան եւ ներդրումներ կատարեն, ես կարծում եմ, որ այստեղ այնքան գործ կա անելու, որ իրավապահների գործը թողենք իրավապահներին։ Վարչապետը թիվ էր հնչեցրել $1.5 միլիարդ պետք է ապահովի կոռուպցիայի դեմ պայքարի շնորհիվ։ Այդքան կոռուպցիա եղել է Հայաստանում, որ $1.5 միլիարդ ապահովի։ Դե տարբեր ժամանակներում տարբեր թվեր են հնչեցվել, տարբեր մարդկանց եկամուտների ու ունեցվածքի մասին տարբեր գնահատականներ են հնչեցվել։ Ես չեմ ուզենա մերկապարանոց հայտարարություններ անել, որովհետև եթե ինչ-որ մի թիվ ես նշեմ, ենթադրի ինչ-որ բան գիտեմ կամ բան, բայց մամուլում գոնե բազմաթիվ հրապարակումներից կարող եմ նշել, որ հաստատ եղել է կամ դրանից ավել է միգուցե եղել, գոնե այդ մամուլի հրապարակումների շրջանակները, բայց ես չեմ ուզենա այդ թվերի մեջ մտնել, որովհետև նշեցի իմ խնդիրը այլ է, ես կարծում եմ, որ դա իրավապահների խնդիրն է, թող իրենք զբաղվեն եւ պետք է զբաղվեն եւ եթե եղել է, նրանք պետք է մինչեւ վերջ բերեն եւ այդ գումարները պետական բյուջե հասցնեն։ Եվ Պաշտպանության նախարարությունը առաջարկում է զինծառայողների ապահովագրության հիմնադրամին վճարվող դրոշմանշային վճարներ ամսական 1000 դրամից բարձրացնել 3000 դրամի։ Պարոն Պապոյան, կան մարդիկ, որոնց համար բոլորիս պարտքն է այդ գումարը տալ, մի բան էլ ավելի, բայց կան մարդիկ թոշակառուներ, սոցիալապես շատ վատ ապրող, որ 3000-ը իրենց համար 2 օրվա, 3 օրվա հացի գումար է։ Այ ինչ է կարծում, պետք է ինչ-որ այլ բանաձև կիրառվի, որպեսզի նաև այդ մարդիկ փոքրինչ ավելի թեթև բեռի տակ ընկնեն։ Տեսեք, իրականում թե համահավասարությունը պետք է պահպանվի։ Ես ինքս նաև քննարկել եմ որոշ շրջանակների հետ, որ 1000, 3000, 5000 տարբերակ օրինակ, խնդիրը հետևյալն է։ Սա դրոշմանշային վճար է, որը հավասար է բոլորի համար։ Այսինքն 3000 դրամ, թե կլինի 1000, այսինքն սրա իմաստը նա է, որ մեզանից յուրաքանչյուրը, ով որ եկամուտ ունի, պետք է հավասարապես, այսպես ասած, այդ բեռը իր վրա վերցնի, որովհետև ես հասկանում եմ, որ 3000 դրամը ոմանց համար խնդիր է, որովհետև նրանք եկամուտների շատ ցածր նիշի վրա են, շատ ցածր նիշի վրա են, բայց միևնույն ժամանակ եկեք նայենք, մեզանից ոմանք իրենց կյանքն են տվել։ Այո, դա չի քննարկվում, մեզանից ոմանք այլևս չեն կարող աշխատել երբեք, կամ չենք մի շարք հնարավորություններից զրկված կլինեն, հովանավոր կապված ներողություն բանի հետ, հաշմանդամություն ձեռք բերելու հետ եւ այլն։ Եվ այս մարդիկ իրենց կյանքը կամ առողջությունը տվել են բոլորիս համար։ Եվ մենք այդ բեռը պետք է մեր վրա վերցնենք։ Ես ուրախ եմ, շատ ուրախ եմ, որ ես չեմ տեսնում հանրային այդ դժգոհությունը։ Ես տեսնում եմ, որ մարդը գնահատում է, որ իր կյանքում 3000 դրամով իր եկամուտ, 2000 դրամով իր եկամուտները լրացուցիչ պակասելու են, եւ դա իր համար խնդիր է, բայց ես տեսնում եմ, այդ նույն մարդը չի տրտնջում դրանից։ Ես գոնե չեմ հանդիպել մեկին, ով տրտնջացել է, թեկուզ 65000 դրամ ստացող քաղաքացին, ով տրտնջացել է, որ սրանից հետո ենթադրենք 2000 դրամ պակաս եկամուտ է ստանալու։ Սա ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ժողովրդին այս ըմբռնման համար եւ
տեսեք բացատրությունը ես նշեցի, որ սա է, որ սա իհարկե քննարկվում է, բայց ըստ էության եթե մենք հանկարծ անցնենք ուրիշ տարբերակի, ասենք 1000, 3000, 5000, 10000 ենթադրենք, սկզբունքը որոշակիորեն կխախտվի։ Ձեր ասած այդ համահավասարության, ձեր ասած արդարության սկզբունքը ուրիշ կերպ է վերականգնվում։ Ձեր ասած արդարության սկզբունքը վերականգնվում է հետևյալ ճանապարհով, որ դուք օրինակ եկող տարի վճարելու եք 22% օրինակ X գումարից, մեկ ուրիշը 2x գումարի 22%-ն է վճարելու, որը 2 անգամ շատ է լինելու եկամտահարկի, մեկ ուրիշն էլ x գումարի 22%-ը, որը ձեզանից 2 անգամ պակաս է լինելու, այն մյուսից 4 անգամ պակաս։ Այսինքն, երբ որ մենք խոսում ենք եկամուտների մասին, այդ հավասարությունը, համահավասարությունը մենք եկամտային հարկի միջոցով ենք լուծում։ Եվ ես ուզում եմ նաև մի բան էլ նշել, որ իհարկե ենթադրվում էր, որ այս տարի, երբ որ 1%-ով կիջնի, մեր քաղաքացիները համապատասխան եկամուտների ավելացում կունենային, թեկուզ 1000-2000 դրամով, ցավոք այն խավը, որը ցածր եկամուտներ է ստանում, իր եկամուտները չի ավելանա, բայց չի էլ պակասի։ Այսինքն, այնտեղ եկամտահարկը 1%-ով կիջնի, իրենք մենք խոսում ենք ընդհանրապես նախագծի մասին, կարող է որ փոխել, կարող է 3 դառնալ 2, չգիտեմ, ուրիշ բան դառնալ, մենք խոսում ենք նախագծի մասին։ Այնպես որ ասել, որ եկամուտները կպակասեն, ես այդքան էլ համաձայն չեմ, բայց մենք ենթադրում ենք, որ պետք է ավելանա այդ մարդկանց եկամուտները, բայց մի մասինը չի ավելանա։ Այն մարդիկ, որոնք որ բարձր աշխատավարձ են ստանում, ասենք մի 200,000 եւ ավել, արդեն անգամ այս պարագայում կավելանա։ Սա է խնդիրը, հետևաբար ես բեռի առումով նորից եմ կրկնում լուրջ բեռ չի լինելու, որովհետև եկամտահարկն է իջնում, փոփոխություն կլինի։ Ժամկետները դե հունվարի 1-ից է, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ 1000 դրամով անգամ այս պարագայում խնդիրներ է լինելու եւ դրա համար դիմել ենք մեր գործարար համայնքին եւ 7 միլիոն դոլար է նվիրաբերվել։ Այո, նվիրաբերությունները տեղի ունեցել, ես ինքս երկու տեղ եմ աշխատում, մեկ իմ աշխատավայրում նվազագույնը գիտեմ, որ կրկնապատկել են, այսինքն եւ իմ 1000 դրամին եւս 1000 դրամ էլ գործատուն է ուրեմն ավելացնում եւ փոխանցում, ես այստեղ էլ կոչ կանեմ մեր գործարարներին, գործատուներին, պետական, ոչ պետական կազմակերպությունների ղեկավարներին, նրանք եւս փորձեն կրկնապատկել այս գումարները, իհարկե նաեւ մենք պետք է հանգանակություններ անենք, որովհետեւ սա ծախս է, որը ինչ է տեղի ունեցել, մարդը գնացել է զոհվել է, իր երեխաներին պետքա պետությունը արժանապատիվ պահի։ Սա այդ ծախսն է, որ մենք պետք է անենք։ Շնորհակալություն այս հարցազրույցի համար, պարոն Պապոյան։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ֆակտոր TV տաղավարում զրուցում ենք Ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Գևորգ Պապոյանի հետ։